Շատերն են ականատես եղել, թե Եվլաֆի հայվանները ժամանակին ինչպես էին հայ զինվորին բացատրում, թե վերջին նռնակը պիտի պահել նև օրվա համար. Հանուն Արցախի. Բայց տվյալ հայվաններից ոչ մեկը իր քունքին ատրճանակ սեղմելու համար մի փամփուշտ չպահեց, գերադասելով իր ողորմելի լեշի շարունակականությունը թուրքական բանտում. Մեկի քթից արյուն չեկավ հսկա տարածքներն ու միլիարդավոր դոլարի զենքը ողերին բարեկամին ու ողերին թշնամուն հանձնելուց։ Իրենց տխմարության հետևանքով 100 հազարավոր մարդկանց բնավեր դառնալու պարագայով ոչ մեկի։ Պուտինը Հայաստանի պատմության մեջ կմնա այնպիսի առաջնակարգ հայատյացների շարքում, ինչպիսիք են Սուլթան Համիդն ու ցարական Սատրապ Լոբանով, Ռոստովսկին, Թալյատ Էնվեր Ջեմալ Եռապետությունն ու Ստալինը և այսպես շարունակ։ Որպես իսկական ռուս, բոլոր հայակերների շարքում որպես արջնակարգներից մեկը, իր անթիվ անհամար արմիաշկա լրտեսների, խոլոպների ու ազգուրած սրիկաների ահռելի շայկայով, որոնք թրփուրը բերաններին թավալ գլոր են տալիս Հայաստանի կեղտաջրերում։ Օր ու գիշեր։ Ի գոհացում տիրոջ և բավականություն իրենց ստրուկ, բայց գերած հմած կողոպտված էության։ Վսամերությունը Հայաստանում հոգևարքի մեջ է։ Բամեկը չի ասում այ վարչապետ ջան, հերիք չի գիտեն ով ահազանգում, բա որ զգուշացնում ասում են ախպեր վրետ աշխատում են, կեզ գավտնալսում են, հետևում են, իսկ բռնելուց առաջ ասում են, բավը գալու ենք, ինչ ապացույց ունես ոչնչացրա։ Վերջերս ձերբակալվելու նախորդ օրը մի պաշտոնյա, ըստ որոշ լուրերի, իր իսկ ծննդյան օրը ինքը հայտնել է, որ վավը ացն գալու է շուլ սարքի, իրեն տանի, ու ինքը այդ ամենը նախապես խոսելուց էլ ավելացրել է, որ վախենալու բան չունի։ Դե պարզա չէ, որ նախապես իմացել է ու մաքսիմում կերած կվանքը մաքրել է։ Հեղափոխությունից հետո բազմիցս իշխանությանը հորդորել եմ, որ 3 միլիոն ժողովուրդ ենք ու նման իրավիճակներից խուսափելու համար մեզ պետք են Սփյուռքից խելացի կրթված հայերի հրավիրել Հայաստան, պետական տարբեր պաշտոնների և շատ բարձր աշխատավարձ խոստանալ և հատկացնել, ու համոզված եմ 10 միլիոնանոց սփյուռքահայերից կարելի է գտնել 1000 նման բան իմաց նվիրյալներ, որոնք Հայաստանի Հանրապետությունում մտերիմ ազգականներ էլ չեն ունենա և աշխատելով այդ ոլորտներում նման գաղտնի ինֆորմացիաների արտահոսք էլ չի լինի։ Օ՜ւ, ինչ շուկատիպություն, երբ համացանցում լուրեր տարածվեցին, որ Բագրատ ոչ Պարով Գալստանյանը հանդիպել է իր հոգևոր հայրերից մեկին, Սերժին, նրանք արագ հայտարարեցին, որ այո, հանդիպել է։ Սակայն մինչ այս պահը Բագրատն ու իր կողմնակիցները փորձում էին հասարակությանը ներկայանալ նախկիններից անջատ և ամեն ինչ անում էին, որ նրանց հետ չասոցացվեն։ Բագրատը երևի մտածում էր, թե հայ մարդիկ ապուշ են և ոչինչ չեն հասկանում և չեն հասկանալու, թե ովքեր են Բագրատի լարախավացները։ Հիմա արդեն ամեն ինչ չափազանց պարզ է, հիմա Բագրատի դեմքը միանգամայն բացված է, ասել է, թե բգոն մերկ է։ Չգիտեմ ինչ է անելու Բագրատը հետագայում, բայց այն, որ նա քաղաքական դաշտում այլևս անելիք չունի, դա փաստ է, քանի որ ռոբասերժականները մերժված են, իսկ Բագրատը դասական ռոբասերժական կլանի ներկայացուցիչ է, բոլոր քաղաքական գործիչները թող հիշեն, որ ռոբասերժականների հետ համագործակցելու հետևանքները միշտ նույնն են՝ մերժում և ազգի անեծք, այնպես որ հետևություն արեք և հեռու մնացեք նավկին թալանչի հայրենավաճառներից։ Հայտնի խոսքն ասում է, ինչքան գետնի երեսինը յոթ, այդքան էլ գետնի տակ է։ Այս իմաստությունը լիովին համապատասխանում է Բագրատ Գալստանյանին, ով վերջնականապես ցուցադրեց իր հակահայ դեմքը։ Այսպես մեր ունեցած բացառիկ տեղեկությունների համաձայն, այս գիշեր Բագրատ Գալստանյանը և Արթուր Սարգսյանը այցելել են Սերժ Սարգսյանի տուն, որտեղ հանդիպել են նրա հետ։ Հանդիպման մանրամասներից դեռ տեղեկություններ չունենք, սակայն պարզից էլ պարզ է, որ Բագրատը ի դեմը Սերժիկի ստացել է հերթական հակահայ գործողության հրահանգները։ Պաստորեն ժողովուրդ ջան, թե ճաշնան համար բգոն գնացել է Սերժիկի մոտ հրահանգներ ստանալու, իսկ թե ինչ հրահանգներ կարող է տալ կազինոյի սիրահարը, բոլորս լավ գիտենք։ Այս օրերին Բագրատի ձեռամբ և ռոբասերժական կլանի հովանավորությամբ իրականացվում է Հայաստանին վնասելու հերթական արարը, հերթական սև թուղթն է գրվում Հայաստանի համար և հերթական անգամ փորձ է արվելու ավիրել մեր անկախությունն ու ինքնիշխանությունը։ Բագրատը այսօր վերջնականապես ապացուցեց, որ ռոբասերժականների տոտալ տիրապետության տակ է և գործում է նրանց հրահանգներով, իսկ դա նշանակում է, որ նաև հայ ժողովուրդը գտնվում են բարիկադների հակառակ կողմում։ Բագրատ, ռոբիկ լինի, թե Սերժիկ հիշիր, Հայաստանի Հանրապետությունը եղել է, կա ու կլինի, իսկ ձեր բոլոր հանցավոր մտադրությունները ջարդվելու են մեր ազգի հավաքական կամքի և պետությանը ամնացորդ նվիրման վրա։
1916 թվականին բանաստեղծ Վալերի Բրուսովը Կովկասի փոխարքայինից Տիֆլիսում հայ քաղաքակրթական ինքնությունը բացահայտել, նույն տարում Կովկասյան ճակատի հրամանատար Յուդենիչը Պետերբուրգ ռապորտ է հավել, որ չպետք է հայերն թույլ տալ վերադառնան Ալաշկերտի հովիտ, հարկ է այնտեղ ստեղծել Եփրատի կազակություն և բնակեցնել կազակներով։ Բրուսովի առաքելությունը կայսրության հակահայ քաղաքականությանը մտավորական դիմադրություն էր, թե դիվանագիտական ծածկակող քննարկման նյութ է, բայց գոնե քաղաքագիտական, վերլուծաբանական խոսույթից պետք է բացառել հայ-ռուսական հարաբերություններ ձևակերպումը։ Խնդիրը դիտարկելի է բացառապես Ռուսաստան-Հայաստան միջպետական հարաբերությունների տիրույթում։ Դրանից հայ-ռուսական մշակութային, գիտական, քաղաքակրթական և նույնիսկ տնտեսական կապերը չեն տուժի։ Ընդհակառակը կամրապնդվեն։ Ստեփանակերտի ներկայացուցիչներից պահանջում եմ արգելաբացել ԼՎՀ նախագահի, ազգային ժողովի և ԱԳՆ պաշտոնական կայքերը։ ԼՎՀ բռնատեղահանված բնակչության վերադարձի և քաղաքական ինքնորոշման իրավունքի հիմնավորման համար անհրաժեշտ բազմաթիվ նյութեր արգելափակված են։ Բացեք էլեկտրոնային արխիվները, որպեսի մարդիկ կարողանան իշահ ԼՎՀ հայ բնակչության աշխատել։ Առաջնային մանդատով ոշտված նախագահին հրաժարական են պարտադրել սահմանադրությունը և օրենքը խախտելով աժում նոր նախագահ ընտրել և 10 օր հետո հարյուրավոր զոհեր տվել, կապիտուլյացիայի ակտ ստորագրել, երկիրը լուծարել։ Եկել Երևանում վտարանդի իշխանություն է խաղում, թե բա ժողովրդից մանդատ ունենք։ Մի փորձեք ժողովրդին հարցրեք, քանի տոկոսն է ձեզ և նմաններին վստահում։ Գլոր 0 Դուք ժողովրդի ազատ կամ արտահայտությունը բռնաճնշով եք, ուզուրպատոր և քվազիքաղաքական կլակյոր։ Լորի Փամբակի և Շիրակի հարթավայրի գյուղերում մի գեղեցիկ ավանդույթ կար։ Խոսքը ծավկոցների մասին է, եթե այսօրվա լեզվով ասենք, դրանք մեր ավանդական դևիշնիկներն ու մալչիշնիկներն էին։ Հարսանիքից առաջ ամենամտերիմ ընտանիքներից մեկը ամուսնացով զույգին տուն էր հրավիրում։ Գյուղի բոլոր ջահելները հավաքվում էին, շուրջ պար էին բռնում և երկու մասի բաժանվելով երկու պարով մրցում էին իրար հետ, ասեմ, որ այդպիսի հանդիսությունների շնորհիվ են ստեղծվել հոյնար, ծորեն ընցանել Բոբիկ Ջուրմիերա, Փուլելի, Սարեն Գուգաձյավոր, երկար շարերը։ Դպրոցական արձակուրդներին հենց գյուղ էի գնում առնվազն 1-2 այդպիսի հանդիսության էի մասնակցում։ Այն ժամանակ շատ բան չէի հասկանում, բայց այսօր երբեմն հիշում եմ այդ քարատովերը ու զարմանում եմ, թե ինչքան սեր ու ազատություն կար դրանցում։ Երեկել եմ մի քարատով հիշել, ուզում եմ ձեզ ներկայացնել։ Սարեն եկավ ձիավոր, ծորեն եմ ցանել, չեղավ յար, կանեմ քավոր, ծլել, կանաչել։ Որ Եվրոպացու մտքով կանցնի սիրած տղամարդուն իրեն մոտ պահելու համար քավոր դարձնել։ Հետո էլ ասում եք չի կարող պատահել։ Սովետի ժամանակ էր։ Մեր ընկերներից մեկի գործերը եղել էին ու Ֆրանսիա էր մեկնելու։ Բարի ճանապարհը Մորաքրոջս տանն ենք նշում։ Մորաքրոջս ամուսինը, գյումրեցի Միշիկը, բաժակ բարձրացրեց ու ասաց, «Էնքան լավ չևնիկ, որ մեզի մորանակ, էնքան էլ վատ չևնիկ, որ միշտ մեզի հիշեք»։ Հիմա ես ցանկանում եմ, որ Հայաստանում մեր ժողովուրդը այնքան լավ լինի, որ մեզ դրսում ապրողներից չհիշի։ Անձամբ ես անհամբեր սպասում եմ այդ օրվան։